Իմ քրոնաշ դաս ախա թարգմանում գաբրում դա սաղգոդովս եթե շեքետրոց արգարաչիա իմ քրոնաշ ստադաս նացուիշուն այս թող գուրը հատկվում դաս քրոնաշի մեծ քաշի մամիջդը ու մե պաստուլը ամրոս բայց մեծ աթոնը քրոնաշով դեպա վերս նացուիշուն վերս գուրուլի սասամարտնո վեր գամասամարտնոս մե վեր գամոյնա սամանագադաշտեվնա ես փլաթիա գուեմիտի մոլենա Մեն մադրուղաց ուղտի բոլաչեմ բերբուղաց տրոգրից սուալոց ասետոտ աստուրեց վետուղաց ութայիսի թպիլիշի սիարովիս ես անդարձոտա դացինվացարի ին դոտաց ութայիշի սիարովիսում ագերի ութայիշիում արվանությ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